Եվս մեկ առիթ միմյանց տեսնելու, մեծարանքի խոսքեր լսելու եւ 68 տարի առաջ ձեռբերած հաղթանակը միասին տոնելու համար։ Հայրենական մեծ պատերազմի հաղթանակի կապակցությամբ Արայ վաճառասրահում 40 վետերան նվերներ են ստացել, լսել երախտիքի եւ գնահատանքի խոսքեր։ Ցանկանում եմ երախտիքի խոսքը հղել հեր վետերաններին, մարդկանց ում անցած ճանապարհը, ում ստեղծածն ու արարածը այսօր մեր սերունդների, երեխաների եւ երիտասարդության համար հանդիսանում է բարոյականության հաղթանակի ոգու եւ կորովի խորհրդանիշ։ Մենք մեր շնորհակալությունն ենք հայտնում եւ մեր գլուխն ենք խոնարհում իրենց արած, իրենց կերտած, իրենց հաղթանակի համար, որը որ այսօր մեզ շատ կարեւոր է։ Արայ ընկերության տնօրենը անգնահատելի է համարում վետերանների վաստակը, ինչպես ժամանակին հայրենիքին մատուցած ծառայությունների, այնպես էլ նրան հաջորդող տարիների ստեղծարար աշխատանքի համար։ Վաճառասրահ այցելած վետերաններին նվերներ տալուց բացի, ընկերությունը հոգացել է նաև դրանց տեղափոխման հարցերը։ Իրենց նկատմամբ ցուցաբերած վերաբերմունքի եւ ուշադրության կենտրոնում լինելու համար վետերանները նույնպես Արայ ընկերության ղեկավարությանը հայտնեցին իրենց գոհունակության խոսքը։ Վետերաններին մեկ հարկի տակ համախմբելու եւ տոնական օրը միասին նշելու համար հարցում ընկերությանը օգնել է պատերազմի եւ զինված ուժերի վետերանների կոմիտեի նախագահը։ Սկզբունքում ենք ընդրել, ովքեր ավելի ակտիվ են, ովքեր կարող են քայլել, բայց ովքեր որ չեն կարողանում քայլել, մենք նրանց հարգեղած դեպքում նրանց ուղարկում ենք, տունն են ուղարկում, ինչ որ նվեր են։ Դե չէ այս կազմակերպությունը, ապրեն իրենք, ապրեն իրենք, ապրեն, երկար ապրեն եւ մեզ էլ հիշեն։ Շատ ուրախ եմ Եվ մենք վետերաններս իմ կարծիքով ոչ միայն ես, այլ բոլորը ուրախ կլինեն, որ նման կարգի հանդիպումներ լինեն։ Նվերներ ստանալուց հետո վետերաններն արդեն սեղանի շուրջ բաժակ են բարձրացնում եւ եւս մեկ անգամ միմյանց շնորհավորում հաղթանակի կապակցությամբ։ Արթուր Հակոբյան, Արթուր Սուքյասյան, Էպիկենտրոն։